Սիրելի սևանցիներ, սիրելի հայրենակիցներ, այսօր ամբողջ օրը ձեր մարզում էինք։ Հանդիպումներ եք ունեցել գյուղական վայրերում, Վարդենիսում, Քյավառում, Մարտունիում, հիմա ձեր հետ այստեղ սևանում ենք։ Հիմա շատ ավելի լավ ենք պատկերացնում, ինչ անելիքներ կա մարզում։ Եվ քանի մենք գալիս ենք իշխանության, մենք խոսում ենք ապագա անելիքների մասին։ Քանի այս իշխանությունը պատրաստվում է հեռանալ, խոսում է անցյալի մասին։ Սա է այսօրվա ստեղծված իրավիճակը։ Ժողովուրդ ջան, երկրի առջև ծառացած են լրջագույն խնդիրներ։ Դրանք բաժանում ենք մենք երեք մասի. Անվտանգություն, տնտեսական իրավիճակ և ներքաղաքական իրավիճակ։ Ընտրությունը շատ պարզ է։ Ինչ ենք մենք ուզում։ Մենք ընտրում ենք արժանապատիվ խաղաղությունը, թե ծնգաչոք կյանքը։ Ինչ ենք մենք ընտրում։ Տնտեսական վերելք, թե ճգնաժամ, արտագաղթ, գործազրկություն, աղքատություն։ Ինչ ենք մենք ընտրում։ Համերաշխություն ներսի երկրում, թե ատելություն, թշնամանք։ Մենք գալիս ենք մենք նպատակով։ Մենք մերժում ենք ճգնաժամը, մենք մերժում ենք ատելությունը, մենք մերժում ենք ծնգաչոք կյանքը։ Եվ մենք գալիս ենք հաստատելու համար անվտանգություն, պաշտպանված սահմաններ, մենք գալիս ենք ձեզ համար տնտեսական վերելք ապահովելու, մենք գալիս ենք աշխատատեղեր ստեղծելու, մենք գալիս ենք մեր հասարակությունը, հանրությունը իրար բարիշացնելու։ Սա է մեր նպատակը, համերաշխություն և հանգստություն։ Եվ հույս ու հավատ ապագայի նկատմամբ մենք պետք է հաղթարենք պարտվողի բարդույթը։ Այսօր իշխանությունը անում է ամեն ինչ թերահավատություն սերմանելու համար։ Մենք գալիս ենք հույս ու հավատ հաղորդելու համար, գիտելիքներ և հայրենասիրություն։ Մենք ուրիշ հայրենիք սիրելու համար չունենք։ Իսկ հայրենիքը դա միայն հողը չի, հողն է և դուք եք։ Ուրեմն բոլորս միասին, դեպի ուժեղ Հայաստան, հիմա Հայաստան, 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 ապրեք, շնորհակալություն։ Լավ եղեք և ամեն ինչ լավ ալինելու։